Անդրենք թեմային։ Դե Վիկտորիան ասաց, որ ես Վրուժն եմ Մոհանյան, բիզնես դպրոցի համահիմնադիրը։ Փորձեմ սկզբից մի քիչ իմ մասին պատմել, հետո արդեն կանցնենք բուն թեմային։ 32 տարի բնակվել եմ Մոսկվայում, անցած տարի հայրենադարձ ենք եղել Հայաստան եւ հիմնել ենք այս դպրոցը, որտեղ մենք պատրաստում ենք մասնագետներ բիզնեսի ոլորտի համար, դա զարգացումը, մարքեթինգը, թվայնացումը, իսկ այսօրվա մեր թեման իրավաբանությունն է ու կարող է հիմա ձեր մոտ հարց առաջանա, բայց դե բիզնես զարգացման մի վարքյան բիզնես զարգացման մասնագետը թե ինչ կապ ունի իրավաբանության հետ։ Հեսա միացնեմ իմ presentation-ը։ Նայեք, ունեմ շատ բազմապրոֆիլային մասնագիտություն։ Առաջի մասնագիտությամբ, այդ հիմնական իմ մասնագիտությունը ես հակաճգնաժամային կառավարիչ եմ եւ ավարտելուց ես հասկացա, որ կան որոշ ինչ-որ հարցեր, որի պատասխանները այդ ոլորտում կարող է տալ միայն իրավաբանը։ Եվ ընդունվեցի Մոսկվայի լավագույն բուհերից մեկը, դա Մոսկվայի պետական իրավաբանական ակադեմիան է, եւ ավարտեցի դա որպես քրեական օրենսդրության մասնագետ։ Մի հատ բան եմ ուզում ձեզ ասեմ, եթե կարող է խնդիրներ առաջանա հայերենի հետ, ես կփորձեմ շատ sense ավելի པարզ բառերով խոսել, որ հասանելի լինի ձեր համար։ Այսօր ես չեմ պատրաստվում ձեզ ինչ-որ ակադեմիական լեզվով բացատրեմ, թե ինչ է իրավաբանությունը, ինչ ճյուղեր ունի, ինչով են տենց իրանք զբաղվում, կփորձեմ շատ հասարակ པարզ ձևերով նկարագրեմ, թե ինչ դեր է տանում իրավաբանությունը մեր կյանքում, ովքեր են իրավաբանները եւ ինչ էվոլյուցիա է ունեցել իրավաբանը մինչեւ այս օրերը։ Սկզբում կլինի թեթև sense իրավաբանական տեսություն, որ դուք կարողանաք հասկանաք, թե ինչ է ինքը իրանից ներկայացնում, իր երկու այդ ամենա sense մեծ հիմքը, հետո կխոսենք օրենքից, ինչ մասնագիտություններ կան իրավաբանական ու հետո կփորձեմ պատասխանել ձեր հարցերին։ Նայեք, ինչա իրավաբանությունը, կփորձեմ այդ հարցի պատասխանը սենց ձեզ մի ձև բացատրել։ Իրավաբանությունը դա գիտություն է, որը ուսումնասիրում է պետության եւ իրավունքի հատկությունները։ Դա ինչ է նշանակում։ Նայեք, սաղ մարդկության պատմությունը ցույց է տվել, որ միայնակ մարդուն ահավոր դժվար է գոյատևել այս աշխարհում։ Եվ ամենասկզբում մենք ինչ խնդիրներ ենք ունեցել, չէ՞, մենք ունեցել ենք խնդիրներ ուտելիքի, այդ ուտելիքը ճարելու եւ պաշտպանվել կենդանիներից։ Հետո մարդիկ արդեն սկսել են իրար հետ միավորվել, իրանք ոնց դες ասեմ, մեկը ջուրեր ապահովում, մյուսը որսի էր գնում, բայց իրանք իրար հետ միավորվել են, որ կարողանան պայքարեն դրսի պայմանների հետ։ Ու ինչա դա է, բոլորը գիտեք, որ կա գոյություն ունի պարզունակ հասարակություն։ Դա ինչ է եղել։ Դա եղել է մի կազմակերպություն, որտեղ մարդիկ միավորվել են, իրանք ունեցել են ինչ-որ նույն վարքի պայմաններ, բայց ինչ-որ չի եղել հստակ կազմակերպություն դերերի։ Այդ իրավաբանությունը ինչով է զբաղվում։ Իրավաբանությունը առաջին հերթին ինքը կառավարում է հարաբերությունները մարդկանց մեջ։ Օրինակի համար, հիմա նայեք, դուք բոլորդ գնում եք դպրոց, ինչ որտեղ աշխատում եք, դուք ամեն օր գտնվում եք շփումի մեջ մարդկանց հետ։ Եվ այդ շփումը ինչ որ կանոններով պետք է որ ինքը կազմակերպվի։ Եվ մարդկությունը որոշել է, որ
իրանց պետք է մի ինչ-որ հաստատություն, որը այդ ամեն ինչը կանի։ Դա պետությունն է։ Պետությունի դերը մեր կյանքում որն է, նայեք, вообще բացատրեմ ձեզ, թե պետությունը ինչ է։ Պետությունը մի կազմակերպություն է, որը գտնվում է աշխարհագրական մի տարածքի վրա, ինքը ունի հստակ իր սահմանները եւ բոլոր մարդիկ ենթարկվում են այդ պետությանը։ Կարամ ձեզ ասեմ, որ պետությունը ունի մի քանի հատկանիշներ, այդ ամենահեշտ բանն է, առաջինը դա տարածքն է, որի մասին ես շեշտեցի։ Մյուսը իշխանությունն է, դա ինչ է նշանակում, որ պետությունում գոյություն ունեն հաստատություններ, որոնք կազմակերպում են ձեր առօրյա կյանքը, մյուսը դա ինքնիշխանությունն է, դա ինչ է նշանակում, որ այդ պետությունը, որին ժողովուրդը տվել է իշխանության իրավունք, ինքը չի ենթարկվում ուրիշ ինչ-որ հանգամանքներին, ինքն է որոշում, թե ոնց պետք է դուք ապրեք եւ որևէ մեկը դրա վրա չի կարող ազդի։ Մյուսը միայն պետությունը իրավունք ունի հարկեր ընդունել եւ այդ հարկերը հավաքել։ Եվ վերջինը դա հենց օրենսդրությունն է, ինքը ունի օրենսդրական իրավունք, որին դուք պետք է ենթարկվեք։ Թե հիմա մյուս հարցը, որը գալիս է, դա օրենքն է, ինչա օրենքը։ Դա այսպես շատ պարզ բառերով ասեմ ձեզ, դա կանոն է, որը պաշտպանված է պետության կողմից եւ բոլորը չնայած իրանց կրոնին, ազգության, սոցիալական ստատուսի կամ ինչ-որ ուրիշ հանգամանքների, բոլորը պարտավոր են ենթարկվել այդ կանոնին։ Այդ կանոնը խախտելու դեպքում դուք արդեն կստանաք, ոնց չեմ ուզում այդ պատիժ բառը օգտագործեմ, այդ պետությունը կառավարում է ձեր պահվածքը, եթե դուք չեք պահպանում այդ կանոնները։ Ով են իրավաբանները, ոնց Վիկան ասեց, շատերը մտածում են, որ իրենց հենց կայսրումներով, գալստուկներով տղամարդիկ են, ով որ սաղոր ինչ-որ գործերի մեջ են, բայց ես փորձել եմ այսօր ձեզ տալ մեծ 6 հիմնական մասնագիտությունները, առանց որի դուք չեք կարողանա դառնալ իրավաբան կամ չեք կարողանա ստանձնել իրավաբանի պաշտոն։ Դա առաջինը in-house lawyer-ն է, եթե թարգմանեմ հայերեն, դա այն մասնագետն է, որը աշխատում է կազմակերպությունում։ Օրինակ, դուք ավարտում եք Երևանի պետական համալսարանը իրավաբանական ֆակուլտետը եւ ընդունվում եք մի կազմակերպություն, դա կարող է լինի յուրաքանչյուր կազմակերպություն, լոգիստիկայով զբաղվող, հաշվապահությունով, արտադրությունով, ուսումով, բայց այնտեղ կա հաստիկ իրավաբանի, որը կառավարում է հարաբերությունները այդ կազմակերպության իրավաբանական դաշտում մյուս սուբյեկտների հետ։ Երկրորդը նոտարն է։ Նոտարի իմաստը հեսա փորձեմ շատ հեշտ ձևով բացատրել, նայեք, դա այն մարդն է, չէ, ավելի հեշտ ձևի փորձեմ։ Պատկերացրեք, ինչ-որ մեկը պետք է գրի կտակ։ Կան որոշ թղթեր, փաստաթղթեր, որը հերիք չի մենակ դուք գրեք եւ դա կունենա իրավաբանական ուժ։ Եվ նոտարը դա մի անձ է, որը լիազորված է պետության կողմից, ով հաստատում է ձեր կամքը։ Օրինակ, նույն կտակն է, նույն սեփականության բնակարանը, վաճառքի եւ արքի փաստաթղթերը։ Երրորդը դա քննիչն է։ Քննիչը այն մարդն է, դե բոլորը գիտեք, որը զբաղվում է քրեական օրենսդրության հարցերով, ինքը կարող է քննել ձեզ, ինքը կարող է ոնց ես ավելի հեշտ բացատրեմ։ Ես լրացնեմ ձեզ։ Հա։ Քննիչը կարող է նախաքննությամբ է զբաղվում, քրեական օրենսգրքի 55-րդ հոդվածն է կարգավորում, նախաքննությունը ամբողջությամբ քննիչն է իրականացնում, որը տևում է երկամսյա ժամկետով եւ տվյալ ժամկետը կարող է երկարացվել ամեն անգամ։
նայեք, դա Կարող եմ ավելացնել, բայց դա ինչ է, որ ասում է օրենքը, բայց ինքը մի քիչ դժվար է գրված, դրա համար ես ուզում եմ փորձեմ բացատրել ինձ, հա, կարակ ասեք, այս հոդվածով ինքը SSS գործերն անում, դա այն մարդն է, որը ուսումնասիրում է ըստ պահի ստեղծված իրավիճակում հարաբերությունների խնդիրը, օրինակ քրեական խնդիրներ, չէ, դու կարող է ինքը ուսումնասիրում է այդ խնդրը կոնկրետ եւ փոխանցում է արդեն դատարան։ Մյուսը դա փաստաբանն է։ Փաստաբան դառնալու համար ունենալ իրավաբանի դիպլոմը դա մի քիչ հələ որ հերիք չի։ Փաստաբան դառնալու համար դուք հələ պետք է բացի ձեր դիպլոմից հանձնել հատուկ փաստաբանական քննություն, որի արդյունքում արդեն դուք կստանաք այդ ստատուսը, հենց փաստաբանի ստատուսը եւ իրավունք կունենաք ներկայացնել մարդու իրավունքները եւ մարդու իրավունքները դատական մարմիններում։ Մյուսը դատախազն։ Այս պահը, որ ձեզ ավելի հեշտ բացատրեմ թե ով է, հիմա կնայեք։ Իրավաբանը, փաստաբանը, պատկերացրեք, որ ստեղծվել է մի իրավիճակ, որ դատարանում քննվում է մի գործ։ Ուսումնասիրվում է մի գործ։ Փաստաբանը ինքը, ասենց ոնց ավելի հեշտ ձև ասեմ, մեղադրյալի կողմից է։ Իսկ դատախազը պետության կողմից է, քանի որ պետությունը երաշխում է, որ ձեր իրավունքները պետք է սաղ պահպանվեն, ինքը ունի եւս լիազորված անձ, դա այդ դատախազն է, որը ներկայացնում է պետության շահերը։ Այսինքն ինքն է վերահսկում պետության կողմից ձեր օպոնենտն է ինքը։ Եվ վերջին ամենակարևոր մասնագիտությունը դա դե լրիվ բանն է, այն որ վերջն է, դա դատավորն է։ Դատավորը այն մարդն է, որը վարում է արդարադատությունը։ То есть ինքն է որոշում ուսումնասիրելով բոլոր փաստերը եւ հանգամանքները ըստ գործի կամ ըստ հարցի արդեն լուծման կերպը։ Դա կարա լինի քրեական օրենսդրության կերպով, դա կլինի քաղաքացիական օրենսդրության կերպով, ու ինքն է, որ ասում է այս հարցը, հա դուք ունեք իրար հետ խնդիրներ, բայց ուսումնասիրելով ամեն բոլոր կողմերից մենք որոշեցինք, որ ես որոշում եմ, որ սենց պետք է ճիշտ լինի։ Կամ հիմա ձեզ հասնում է ինչ-որ մի հատ պատիժ, կամ օրինակ, եթե դա քրեական օրենսդրություն չի, դա քաղաքացիական օրենսդրություն է, որ այս պայմանագիրը համարվում է չեղյալ, կամ այս իրավունքը այս սեփականությամբ պետք է անցնի այս մարդու, կամ այս պայմանագիրը ինքը ուժ չունի։ Մյուս հարցը, evolution of բանը, թե ոնց է զարգացել մեր իրավաբանությունը աշխարհում։ Նայեք, մենք սկսեցինք այդ պարզունակ համակարգից եւ որտեղ հասկացանք, որ մարդու ամենակարևոր հարցերը եղել է սնունդը եւ իր սեփական անվտանգությունը։ Դրանից հետո արդեն զարգացել է, սկզբից եկել են ասեմ sense այդ հին վախտվա Lex Talionin, որ ասում են ակն-ակ։ Դա էլ է նույն ձևի օրենսդրություն, որի հիման վրա մարդիկ իրանց հարաբերությունները կառավարել են։ Հետո պրոգրեսը, այսենց ասած պրոգրեսը մտցրել են ռոմեացիները, ռոմեական իրավունքով։ Այնտեղ արդեն իրանք այդ սեփականության հարցերն են սկսել ուսումնասիրել, թե ինչը ոնց պետք է, օրինակ նույն արդյունավաճառքի նորմերը թե ոնց պետք է կատարվեն։ Մի պահ է մարդկության պատմությունում, երբ մարդկությունը ասենց ասած գժվել է, եւ եթե տենց շարունակվեր մենք չենք ունենա այսօրվա գիտությունը, մենք չենք վարի մեքենա, մենք չենք ունենա տեխնիկա, տիեզերանավերը չենք թռնի տիեզեր, բայց դա ցավոք սրտի չէ, շատ լավ է, որ անցել է։ Հիմա 21-րդ դարում ես կուզեմ ոչ թե խոսամ կոնկրետ նորմերի էվոլյուցիայի մասին, այլ տեխնիկական կողմից։ Կա երկու բան, մեկը legal tech-ն է, դա գործիքներն են, որոնք օգտագործում են իրավաբանները իրանց առօրյա գործի մեջ։ Հայաստանում դա կարող լինի data lakes-ը, որտեղ հավաքված են բոլոր դատական
ակտերը, բոլոր իրավական ակտերը, որ դուք կարող եք ուսումնասիրել, եկել պետք չի ունենալ ինչ-որ գրադարան, որտեղ դուք կարող եք փնտրել, ու կա արհեստական neural network-ների զարգացում։ Ինքը ինչ անում։ Այս երկրորդ հարցը մի քիչ արդեն խնդիրները առաջացնում կոնսերվատոր իրավաբանների եւ sense ոնց ասեմ նորարարական իրավաբանների մեջ, որտեղ սա մի արհեստական կոպիտ ասած ուղեղ է, որը օգնում է ձեզ որոշումներ կայացնել առանց ինչ-որ խորը ուսումնասիրությունների։ Հիմա կփորձեմ ձեզ բերել օրինակներ։ 2018 թվականին Ռուսաստանում անցկացվող ֆուտբոլի չեմպիոնատի վաղ ինչ համակարգ է օգտագործվել։ Դուք գիտեք, որ գոյություն ունի սոցցանցեր, սոցցանցերում կան որոշ խմբեր, որտեղ մարդիկ իրանք իրար հետ նույն ինչ-որ ոնց է ասեմ Չոր ընդհանուր միտքերով են իրար հետ, կոմենտներ են գրում, իրանց նույն հետաքրքրությունները ունեն եւ սկսել էր մի հատ ծրագիր էր գրվել, որը ուսումնասիրել է կոնկրետ ֆուտբոլի երկրպագուների խմբերը։ Իրանք այդ խմբերում կոնկրետ մարդկանց են մանեկել եւ այդ ծրագիրն է մանեկել եւ գտե, որոնք օգտագործել են ագրեսիվ բառեր, որոնք օրինակ գրել են, որ իրանք պատրաստվում են գնալ եւ ինչ-որ կռիվ անել այդ խաղի վաղտ, իրանց նպատակը եղել է ոչ թե հաճույք ստանալ խաղից, այլ վերջում խուլիգանի պահվածքով, այլ իրանց խուլիգանությունն է եղել իրանց նպատակը։ Եվ այդ ծրագիրը ինչ էր անում։ Ինքը այդ բառերը, այդ կոնտեքստը տենալով, այդ մարդուն գցում էր բլոկ։ Տոմս առնելուց։ Դա ինչ է նշանակում, որ ինքը մտնում էր օրինակ Տոմսի վաճառքի on-line արկղը եւ իրան ցույց էր տալի, որ չկա այլ Տոմս քո համար։ Всё, դու կարող ես հեռանալ, որովհետեւ տեղ չկա քո համար։ Նույնիսկ եթե դաժե մարդը մի կերպ ինչ որ ձեռից էր առնում Տոմսը եւ գնում էր, որ մտներ ռազմադալիճ, կամերան ֆիքսում էր իր նկարը եւ չէր թողում, որ ինքը Տոմսը անցներ։ То есть Տոմսը ցույց էր տալի, որ ինքը չի կարա, կեղծ Տոմս է։ Եվ ինչ հարցեր սա առաջացրեց իրավաբանների մեջ, թե արդյոք կարելի է մարդուն զրկել իրավունքից մենակ կասկածով, то есть ինքը հələ չի կատարել ոչ մի բան, ինքը ուղղակի գրել է կոմենտներում որոշ բաներ եւ մենք որոշում ենք կայացրել, որ ինքը չպետք է մասնակցի այս հասարակության հավաքույթի մեջ։ Մյուս բանը, որ օգտագործվել է, դա էլի կոնտակտի ցանցում է օգտագործվել, այդ ծրագիրը արդեն ինքը, հեսա ասեմ, երևի բոլորդ լսել եք Սինիկիտ խումբ, Սինիկիտ խաղ, այդ ծրագիրը ինքը փնտրել է այն երեխաներին, ով կա այդ խմբերում, որը ինչ որ ակտիվ է իրան պահում կամ ինքը ինչ որ գրվելուց նույնիսկ ցուցաբերել է նպատակ, որ սուիցիդի գործեր կատարել, գործարքներ։ Այդ ծրագիրը փոխանցել է ոստիկանություն այդ երեխաների տվյալները եւ արդեն ծնողների հետ կապ հաստատել։ Այս դեպքից հետո, ասեմ ձեզ sense, օրինակ եթե սա իմ հետ լիներ, ինձ դիմեն այս հարցով, ես իրոք շատ շնորհակալ կլինեի այդ մարմիններին ու կփորձեի աշխատել արդեն իմ երեխու հետ, բայց մի մեծ խումբ, համարյա 80% մարդիկ, իրանք դժգոհել են, որտեղ իրանք ասեցին, որ սա մեր անձնական երեխու կյանքն է, թե դուք ինչ իրավունք ունեք խառնվեք այդ հարցերի մեջ, եւ այտենց փակվեց։ Հիմա ես կուզեի պատասխանել ձեր հարցերին։ Մի վարքյան, որտեղ պրեզենտացիան sense անցա